Ստեփան Բաբաջանյան, վարչապետ Նիկոլ Փաշինյանը վերջին շրջանում ասես ակտիվ հանդիպումների մեջ է, մասնավորապես ռուսական կողմի հետ, բայց բրյուսելյան այցի մասին է խոսվում։ Ինչ ակնկալել ձեր այսօրվա քննարկումն էլ կարծես այդ մասին է, հա՞, բրյուսելում քաղաքական կուրսի փոփոխության մտադրություն կամ դրա ակնարկ սպասել թե ոչ։ Ամենևին ոչ, եւ հերոեմ են մտքից, որ մենք Բրյուսելում կարող ենք էական առաջընթաց արձանագրել առասարակ հայ-ադրբեջանական հակամարտության կարգավորման գործընթացում։ Բացառապես կարծում եմ Ադրբեջանն է շահած դուրս գալու Բրյուսելյան հանդիպումից, այն իմաստով, որ ըստ էության պատերազմից հետո սա նրա առաջին եվրոպական այցն է լինելու, եւ հաշվի առնելով, որ Բրյուսելը մեծ ջանքեր գործադրեց, որ այս հանդիպումը տեղի ունենա, երկկողմ հանդիպումը, մի հատ էլ ըստ էության Եվրոպան համոզում էր Ալիևին, որպեսզի նա անպայման ներկա գտնվի Բրյուսելյան հանդիպմանը Արևելյան գործընկերության գագաթնաժողովին, եւ որի առանցքային միջոցառումը պիտի լիներ հայ-ադրբեջանական բարձր մակարդակի հանդիպման կազմակերպումը։ Ըստ էության Ալիևը կարողանում է մաքրել այն կամ մաքրվել այն հանցագործություններից, որ գործվել են Արցախյան պատերազմի 44-օրյա պատերազմի ընթացքում, եւ ըստ էության մեր բոլոր ջանքերը Եվրոպական միության անդամ առանձին երկրների ամենախիստ դատապարտող հայտարարությունները եւ գործողությունները իրականացնել Ադրբեջանի դեմ այս պահին կարծես թե բավական այսպես նշմարելի չեն եւ շոշափելի չեն դառնում, եւ հակառակը մենք տեսնում ենք, որ միջազգային հանրության առասարակ արևմուտքի գործողությունների մեջ միակամության բացակայությունը թույլ է տալիս, որպեսզի Թուրքիան եւ Ադրբեջանը կարողանան իրենց ծրագրերը ռեգիոնալ եւ ավելի գլոբալ իմաստներով առանց դժվարության իրականացնել։ Վերջերս այսպիսի մի տեսակետի հանդիպեցի, որ Ռուսաստանը Ադրբեջանի ձեռքը դանակն է տվել, եւ այդ դանակը մտցնում է, հա, Հայաստանի սիրտը, ստիպելով, որ Հայաստանը դառնա միութենական երկիր։ Այս տեսակետի հետ ինչքանով եք համակարծի։ Չեմ կարծում, որ այդպիսի առասարակ մտածումները նույնիսկ օգտակար են մեր հանրության համար։ Ես կարծում եմ, որ առասարակ մենք գործ ունենք թե Ռուսաստանի, թե արևմուտքի առանձին երկրների եւ միջազգային կառույցների հետ քաղաքականության չգոյության հետ։ Կարող է այդ քաղաքականությունը լինել անկատար, կարող է լինել թերի։ Մեզ մոտ ամենասարսափելին այդ քաղաքականության չգոյությունն է, անձնապես ես ցիկնայ Ռուսաստանի հետ։ Այն Ռուսաստանի հետ, որտեղ ես կարծում եմ, որ մենք համակարգված աշխատանքի կարիք ունենք, եւ այդ պայմանագրերը, որոնք կնքվել են 97 թվականին, վերակնքվել են 2010 թվականին, դրանք այլևս կենսունակ չեն եւ չեն գործում ըստ էության, որտեղ մենք բոլորովին այլ իրավիճակում ենք, որովհետև 2014 թվականից սկսված գլոբալ եւ տեղային փոփոխությունները նոր աշխարհակարգ են ձևավորել, առավել եւս 44-օրյա պատերազմից հետո Թուրքիան ներկա է Հարավային Կովկասում, նաեւ ռազմական ներկայության տեսքով, եւ այս իրավիճակում այն պայմանագրերը, որոնք մենք մշտապես վկայաբերում ենք որպես Ռուսաստանին ավելի ակտիվ մասնակից դարձնելու այսպես կարևոր վկայություն, դրանք իզուր են, որովհետև նաև Ռուսաստանի հետ մենք կարծում եմ երկկողմ հարաբերությունները խորացնելու եւ չիրացված պոտենցիալը լրացնելու կարիք ունենք։ Եվ այս իմաստով մենք պիտի հաշվի առնենք նաև Ռուսաստանի շատ բնական շահերը, որոնք բխում են նոր իրողություններից, որոնք նաև իր թերացման հետևանք է, բայց դրանք արդեն իրողություններ են, եւ մենք պիտի հաշվի առնենք, որ մենք չենք կարող Հարավային Կովկասը օրինակ դարձնել ռուս-թուրքական հակամարտության գոտի, որտեղ այն, ինչ մենք ակնկալում ենք օրինակ Ռուսաստանից, դա կարող է հղի լինել մի մեծ խոշորամասշտաբ պատերազմով, որը կարող է ուղղակի Հայաստանի համար գործանարար լինել։ Մենք հասկանում ենք, որ Ադրբեջանի թիկունքին կանգնած է Թուրքիան, եւ ակնկալում ենք, որ Ռուսաստանը պետք է մեր փոխարեն կռվի Թուրքիայի հետ։
sa mi heranakare vor voch mi laban chi khostanum Hayastani hamar hetebabar Rusastani dirkavorum es imastov bavakan shahekan e mes hamar mes andrajesht e vorpesi karoghanank mer myus gortsenkernerin nayev nran shahere hamadreli dartsnenk Rusastani shaheri het yev miayn aremutki het phoghgortsaktsyamb Rusastana kkaroghana haghtarel ayn դժվարությունները, որոնք արկա են մեր տարածաշրջանում եւ որոնք անհաղթարելի են, քանի դեռ այդ շահերի համադրումը տեղի չի ունեցել։ Մի շարք գործիչներ նաեւ այն տեսակետին են, որ անգամ այս ժամանակահատվածում ռազմավարական դաշնակիցներ փնտրելիս հայացքը պետք է դեպի արևմուտք կողել, բայց կա նաեւ քննադատությունը, թե ով է գալու օրինակ այս պահին կանգնելու Սյունիքի սահմաններին կամ առհասարակ ստանձնելու Հայաստանի ռազմավարական գործընկերոջ պարտականությունները կամ ցանկությունը, չգիտեմ ինչպես կմեկնաբան։ Դուք ինչ եք կարծում, այս պահին նման տեսլականը ինչ կարող է բերել կամ ինչով է հրավիրել։ Առհասարակ կարծում եմ, մենք արմատապես մեր ռազմավարական դաշնակցի պատկերացումների վերաբերյալ պիտի մեր մտայնությունը վերանայենք։ Մեր ռազմավարական դաշնակիցը իմ խորին համոզմամբ մեր ազգային կարողություններն են ամբողջ աշխարհում, դա սփյուռքն է։ Եվ կարծում եմ, մեր բոլոր ուղություններով, այդ թվում նաև Ռուսաստանի, եթե մենք կարողանանք մեր ազգային ներուժը համախմբող իրապես ծրագրեր առաջարկել մեր հայրենակիցներին Միացյալ Նահանգներում, Ռուսաստանում, եվրոպական երկրներում, մենք կարող ենք էապես այդ երկրների հետ երկում շատ արդյունավետ քաղաքականություն մշակել, խորացնել, զարգացնել և բազմազանեցնելով, դիվերսիֆիկացնելով մեր արտաքին քաղաքականությունը, էական շտկումներ մտցնել այն արատավոր, այն շղթայի մեջ, որը մեծապես նաև աղճատված արտաքին քաղաքականության և հավասարակշռությունից ըստեյության զուրկ ռեգիոնալ ուրեմն փոփոխություններին է առնչվում։ Մենք պիտի կարողանանք բալանսը հետ բերել, հավասարակշռությունը հետ բերել տարածաշրջան եւ Հայաստան մասնավորապես։ Եվ դա էապես կփոխի իրերի դրությունը։ Ռուսաստանը ոչ թե չի ուզում, օրինակ, դիրքային առավելություն ստանալ տարածաշրջանում եւ վերահաստատել իր դոմինանտ դերակատարությունը տարածաշրջանում եւ դրանով օրինակ նպաստավոր վիճակ ստեղծել Հայաստանի համար, այլ իր կարողությունները այս պահին չեն բավարարում եւ դրա ունի օբյեկտիվ պատճառներ, պատժամիջոցներ, միջազգային ճնշումներ, իրողություններ, որոնք տեղի են ունենում գլոբալ գետնի վրա և որոնք Ռուսաստանին ավելի ու ավելի հակում են գնալ ուրեմն արևմուտքի հետ մեկուսացման, իսկ դա ուղղակի նոր միութենական պետության այսպես հեռանկարներ է բացում և աշխարհին բացվելու փոխարեն Ռուսաստանը փակվում է, իր հետ փակելով բոլոր նրանց ճանապարհները, ովքեր այս կամ այն կերպ ռազմավարական դաշնակցային հարաբերություններ ունեն նրա հետ, եւ հենց նրանց ներուժով է նաեւ պայմանավորելու ապագա նրա այդ ձեռնարկումը։ Մեր խնդիրն է ոչ միայն չփակվել Ռուսաստանի հետ, այլև օգնել, որպեսզի Ռուսաստանը բացվելու, աշխարհին բացվելու պատուհաններ եւ դռներ ստանա։ Արևմուտքի երկրները պատրաստ են ենթադրենք Հայաստանի կողմից մեկնված ձեռքը սեղմելու, կամ այսպես ասած, որ երկիրն է, որ այսպես ագրկաբաց ասելու է եկեք, ես Հայաստան, ես քեզ մեծուկ եմ կանգնել։ Ես անկեղծորեն ասեմ, որ Միացյալ Նահանգներից եմ վերադարձել եւ բազմաթիվ պետական հաստատություններում, ուղեղային կենտրոններում հանդիպումներ եմ ունեցել եւ միակ իրողությունը, որ բոլոր պետական պաշտոնյաները նշել են, դա մեր ակնկալիքի բացակայությունն է։ Նրանք չգիտեն ինչ է ուզում Հայաստանը։ Պատրաստ են։ Եվ
ես տեսել եմ հանձնարություն լսելու մեզ, ես տեսել եմ, որ նրանք կարող են լսել շատ մեծ դիապազոնով հարցերի շրջանակի շուրջ քննարկումներ սկսելու, և դա վերաբերում է անվտանգությանը, նույնիսկ սպառազինությանը, նույնիսկ ռազմական համագործակցությանը, տեխնոլոգիաներին, տնտեսական կարողություններին, ենթակառուցվածքներին, առհասարակ ներգրավվել ֆինանսական ոլորտում, բայց մենք չենք կարողացել մինչ օրս ձևակերպել, թե արևմուտքի առանձին երկրների և կամ աշխարհի առհասարակ, արաբական աշխարհի հետ, Ռուսաստանի հետ ընդհուպ, չունենք համագործակցության այնպիսի շրջանակ, որը առողջ հարաբերություններ խորացնելու, զարգացնելու հերանակարներ կբացի։ Մենք կարծում եմ, որ այո, գոյություն ունեցող սպառնալիքները երբեմն նաև շունչ քաշելու հնարավորություն չեն տալիս, բայց կենսունակ պետությունները հաջողում են, եթե մենք կարողանում ենք այդ ներուժը գտնել եղած սպառնալիքներին զուգահեռ, ուրեմն կարողանանք այնպիսի որակյալ փաստաթղթեր, քաղաքականություն, ռազմավարություն առաջ բերենք, որը այդ գոյություն ունեցող սպառնալիքներն ու մարտահրավերները հաղթահարելու հնարավորություն և միջոցներ և հնարավորություններ կստեղծեն։